Ուրիշների շատ ցեղատեսակների մեջ միայն դրանցից 10-ին է տրված գելխեղդ անունը։ Հայկական գամփրը դրանցից մեկն է։ Հայկական գամփռ անունը կրող այս ցեղատեսակը հայ ժողովրդի պատմության, մշակույթի և կյանքի անբաժանելի մասն է։ Գամփրը հայկական լեռնաշխարի բնիկ շնացեղատեսակ է։ Անհիշելի ժամանակներից մարդիկ այստեղ ընտելացրել և օգտագործել են բազմաթիվ կենդանիներ։ Սակայն գամփրն առանձնանում է բոլոր կենդանիներից, քանի որ նա մարդուն ուղեկցել է ամենուրեք. անասնապահության, հողագործության, որսորդության, կենդանիներ ընտելացնելիս, ստեղծագործելիս, պատերազմելիս և անգամ հանգստանալիս։ Այս առանձնահատուկ շնացեղատեսակը, որին անվանում ենք հայկական գամփռ, ձևավորվել է հազարամյակների նպատակաուղված բուծման, յուրահատուկ բնակլիմայական ընտրության ու արտաքին աշխարհից մեկուսացման պայմաններում։ Գամփռներն աշխատանքային շներ են։ Հիմնականում օգտագործվել են որպես հովաշներ, պահապաններ, որսաշներ, պատերազմի և փրկարար շներ։ Մարդկանց հավատն ու սերը հավատարիմ կենդանիների նկատմամբ եղել է անսահման ու անվերապահ։ Հայկական բանահյուսությունում միշտ գովաբանվել է գամփրը առասպելական խիզախության, իմաստության, ուժի, ազնվության և անսահման հավատարմության համար։ Հայկական գամփրի ստեղծման և զարգացման ամբողջ ընթացքի հարուստվականներն են ժամանակակից Հայաստանի տարածքում ուսումնասիրված ժառապատկերները, որոնք հիմնականում ընդգրկում են Գեղամա և Սյունիքի լեռները։ 3-ից 7000-ամյա ժառապատկերներն ուսումնասիրելիս ապշեցնում է այնտեղ պատկերված գամփր շների քանակը։ Վայրի ոչխարների արկայությունը հայկական բարձրավանդակում վկայում է, որ ոչխարաբուծությունը ստեղծվել է այստեղ և անհրաժեշտություն է առաջացել բուծել, ստեղծել խոշոր պահապան շուն, որը կկարողանա միաժամանակ հովություն անել և պահպանել ոչխարների հոտը գիշատիշներից։ Հայերենում գամփրը թարգմանաբար նշանակում է մեծ ուժեղ հզոր։ Բնական ընտրության շնորհիվ գամփրը լավ հարմարվել է տեղական կլիմայական պայմաններին։ Այն հիանալի կերպով կատարում է իր հիմնական խնդիրը՝ տիրոջը և նրա տունը պաշտպանելը, ինչպես նաև գայլերից ու արջերից հոտերը պաշտպանելը։ Հատկապես յուրահատուկ են այս ցեղատեսակի էգերը։ Գյուղացին կարող է պահել 5-ից 6 որջ շուն և միայն 1 էգ։ Նա 24 ժամ շարունակ գտնվում է շարժման մեջ, մշտապես հետևում է, թե ինչ է կատարվում։ Էգ գամփրի նման պահվածքը բացատրվում է նրանով, որ նա մայր է, նույնիսկ անկախ նրանից ունի ձագեր թե ոչ։ Գամփրներն ունեն կրկնակի մորթի, որը թույլ է տալիս շներին չմրսել նույնիսկ ամենացրտաշուն ձմռանը։ Կարճ մորթիով շանմազի երկարությունը չի գերազանցում 2.5-ից 6 սանտիմետրը։ Երկար մազերով շների դեպքում այն կարող է հասնել 15 սանտիմետրի։ Գլխի և վերջույթների մազային ծածկույթներն ավելի կարճ են։ Քանի որ ցեղատեսակը ձևավորվել է շրջակա միջավայրի հարմարեցմամբ, գույնը ունի քողարկող հատկանիշ։ Հայկական գամփրը մշտապես գնահատվել է տիրոջ հանդեպ իր բացառիկ նվիրվածության և ազատ որոշումներ կայացնելու ունակության համար։ Պատերազմների և հայ բնակչության դեմ իրագործված ցեղասպանության տարիներին այս շների թիվը կտրուկ նվազել է։ Գամփրն ունի հավասարակշռված և կայուն խառնվածք։ Նա գիտի, որ ուժեղ է և հասկանում է, որ իր արտաքին տեսքը վախ է առաջացնում։ Բայց միևնույն ժամանակ շունը նրբորեն զգում է իր հանդեպ սերն ու հարգանքը։ Նա երբեք չի հաչի առանց պատճառի, կարծես հասկանում է, որ հաչոցը կարող է վախեցնել երեխաներին։ Նույնիսկ հանգստանալիս գամփրը ընտրում է այնպիսի տեղ, որտեղ հստակ տեսանելի է իր կողմից պահպանվող ամբողջ տարածքը։ Գամփրի հայտնի հայ բուծող Գուրգեն Հակոբյանն ասում է, որ ոչ ոք չի կարող ընտրել առավել շահեկան դիրք հսկողության համար, նույնիսկ անհայտ տարածքում, ինչպես դա անում է գամփրը։